Քվեարկություն. Խորհրդարանն այսօր ձայների 60 կողմ 22 դեմ և 0 ձեռն պահ հարաբերակցությամբ վավերացրեց միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը, Ռոմի ստատուտը և դատարանի իրավազորությունը հետադարձ ուժով ճանաչելու մասին նախագիծը։ Դեմ քվեարկեցին ընդդիմադիր Հայաստան և պատիվունեմ խմբակցությունները։ 7-օրյա ժամկետում ազգային ժողովը նախագիծը կուղարկի նախագահին ստորագրման։ Ինչ կտա Հայաստանի Հանրապետությանը կանոնադրության վավերացումը։ Կանոնադրության վավերացումը Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ սահմանում է դատարանի իրավազորությունը, այսինքն դա Հայաստանի Հանրապետության տարածքը կարելի ասել որոշակիորեն երաշխիք է ստանում, որ տարածքում կատարված ցանկացած նորատիպ ծանրագույն հանցագործություն ենթակա կրինի դատարանի իրավազորությանը, այսինքն անձինք, ովքեր որ նպատադրություն ունեն կամ կատարելու նման հանցագործություն, առնվազն նրանց նկատմամբ կունենան կանխարգելիչ ազդեցություն։ Քվեարկությունից առաջ պատիվունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը հայտարարեց, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը 2 անգամ հայտարարել է կանոնադրության քննարկումն անգամ հակասում Հայաստանի սահմանադրությանը։ Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանն իր հերթին պնդեց. Նախագիծը հակասահմանադրական ընդհացակարգով է ներկայացվում, իսկ արդեն քվեարկությունից հետո նշեց, ստատուսի վավերացման ազգային ժողովը գերազանցեց իր դիազորությունները։ Իշխանական պատգամավորները, մեջբերելով սահմանադրական դատարանի որոշումը, հակադարձեցին կանոնադրության վավերացումը չի հակասում սահմանադրությանը։ Մենք կարող ենք տարբեր կարծիքներ ունենալ տարբեր գործընթացների վերաբերյալ, բայց ազգային ժողովը չի կարող փոխարինել սահմանադրական դատարանին և չի կարող կասկածի տակ դնել սահմանադրական դատարանի որոշումները։ Հայաստանը միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությունը ստորագրել էր 1998 թվականին, սակայն չէր վավերացրել։ Գործընթացն ընդհատվել էր 2004 թվականին, երբ փաստաթուղթը ճանաչվել էր Հայաստանի սահմանադրությանը հակասող։ Հայաստանի սահմանադրական դատարանը 2023 թվականի մարտի 24-ին որոշեց, որ Հայաստանի միացումը միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությանը համապատասխանում է գործող սահմանադրությանը, հարցը պետք է քննի և կանոնադրությունը վավերացնի խորհրդարանը։ Արդյոք Ռոմի ստատուտի վավերացմամբ Հայաստանը հնարավորություն կունենա վերականգնել տարածքային ամբողջականությունը, ԿՊԱ-ական Էդուարդ Աղաջանյանը հարցուղեց հիմնական զեկուցող Եղիշե Կիրակոսյանին։ Խոսքը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության տարածքում հանցագործություններ գործած անձանց քրեական պատասխանատվության առաջնային հերթին, բնականաբար ուղղակի կանոնադրությունը դրա մասին է, բնականաբար վավերացման ակտը ինքնիշխան ակտ է, դրա մասին չի խոսքը, բայց տարածքային ամբողջականությանը չի վերաբերվում այս կանոնադրությունը, ուղղակի վերաբերվում է ֆիզիկական անձանց, այսինքն ռազմական ղեկավարության, նաև քաղաքական ղեկավարության կողմից վերահսկվող և հրամանների արձակման դեպքում կատարված մարդկայնության դեմ ուղղված հանցագործությունների, պատերազմական հանցագործությունների, ցեղասպանության դեպքում այդ անձանց քրեական պատասխանատվության մասին։ Եթե մեղադրվող կողմը չի վավերացրել ստատուտը, բայց դատական գործընթացի մաս է, հնարավոր է վերջինս հրավիրվի դատարան։ Կիրակոսյանը բացատրում է, որ կանոնադրության իրավազորությունը գործում է երկու տրամաբանությամբ՝ տարածքի և վավերացրած երկրի կամ իրավազորությունը ճանաչած երկրի քաղաքացիների նկատմամբ։ Ըստ Եղիշե Կիրակոսյանի, եթե պատերազմական հանցագործություն է իրականացվում կանոնադրությունը վավերացրած պետության տարածքում, անկախ նրանից հանցագործություն իրականացնող երկիրը վավերացրել է թե ոչ, ենթակա է դատարանի իրավազորությանը։ Հռոմի ստատուտը վավերացրած բոլոր 124 պետությունները, այդ թվում Հայաստանը, պարտավորություն են ունենալու համագործակցել դատարանի հետ ու հանցագործություն կատարած անձանց հանձնել կամ փոխանցել դատարանին։ Ինչու է ընդդիմությունը դեմ ստատուտի վավերացմանը, երբ այն համարվում է ռազմական գործողությունների դեմ պայքարելու գործիք։ Ալիևն ու Փաշինյանը, կամ Փաշինյանը Ալիևին կոչվել է կիրթ և կառուցողական գործընկեր, տանում է խաղաղության օրակարգ, դուք կարծում եք, որ ստատուտը վավերացնելուց հետո Հայաստանի իշխանությունները Ալիևին դատի են տալու, կատակ եք հանում, կամ իրանց ներկայացիչներից մեկը նոր խոսում էր ցեղասպանության մասին, որ հենց վավերացնենք Թուրքիային կարող են դատի տալ, կատակ եք հանում, չեք հանում, պարզա չէ, որ դատի ծաղել է։ Հռոմի կանոնադրության վավերացման այս ամբողջ գործընթացն ուղեկցվել է ռուսական կողմից հնչող սուր քննադատություններով։ Այսօր արդեն Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովն այն որակել է սխալ որոշում և ոչ կորեկտ քայլ, նշելով, թե այդ առնչությամբ հարցեր ունեն Ռուսաստանի բարեկամ Հայաստանի ղեկավարությանը։ Մենք չէինք ցանկանա, որ երբևէ որևէ պատճառով նախագահ Պուտինը ստիպված լիներ հրաժարվել Հայաստանի այցից, հավելել է Պեսկովը։
Ռուսաստանն այս օրերին նաև սպառնալիքներ է հնչեցրել առանց փակագծեր բացելու հայտարարելով, թե կանոնադրության վավերացումը ամենաբացասական հետևանքները կունենա երկկողմ հարաբերությունների վրա։ Հաշվի առնելով այս հայտարարությունները եւ ռուսական կողմից հնարավոր գործողությունները, արդյոք գործող իշխանությունը գնահատել է հնարավոր ռիսկերը, այդ թվում տնտեսական։ Իշխանական պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը նախ պնդեց, թե ստատուտի վավերացումը կապ չունի հայ-ռուսական հարաբերությունների հետ, ապա շեշտեց. Դրանք հարցեր են, որոնք ես հիմա չեմ բարձրաձայնի բնականաբար, բայց Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի ղեկավարությունը բնականաբար հնարավոր սցենարների պարագայում համապատասխան քայլեր կձեռնարկի։ Այսինքն դուք չեք երկում, որ կանցնեն գործողություն։ Մենք որևէ հիմք պնդելու, որ նման գործողություններ կլինեն, այսպես ինչունենք։ Այս կանոնադրության վավերացման համատեքստում ամենաքննարկվող հարցը Ռուսաստանի նախագահի ձերբակալությունն է։ Միջազգային քրեական դատարանը դեռ մարտին Պուտինին կալանավորելու օրդեր էր տվել եւ տարբեր փորձագիտական շրջանակներից հնչում են պնդումներ, թե ստատուտի վավերացումը ենթադրում է Ռուսաստանի Դաշնության նախագահի կալանավորում տվյալ երկիր այցի դեպքում։ Մինչդեռ միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը պարզաբանել է, թե ձերբակալման մասին խոսք լինել չի կարող, գործող նախագահներն օժտված են իմունիտետով։ Բացի այդ, պաշտոնական Երևանն այս առնչությամբ Մոսկվային առաջարկներ է ուղարկել, բայց այդպես էլ որևէ պատասխան չի ստացել։ Ընդդիմադիր Արթուր Խաչատրյանը եւս համարում է, որ կանոնադրության վավերացումը Ռուսաստանի դեմ դժտամական քայլ է, իսկ հետևանքներն արդեն նկատելի են։ Օրինակ Լարսի անցակետում հայ վարորդների համար արհեստական խնդիրներ են ստեղծվել։ Եվ սա, եւ Կիև գնալը, եւ քաղաքական հայտարարությունները, ցավոք սրտի դրա հետևանքը կրելու ենք մենք, ժողովուրդն է կրելու։ Տեսեք, արդեն բողոքներ ունենք, որ սահմանին ֆուրերի նույնիսկ տարանցման հետկապված խնդիրներ են առաջացել։ ԿՊԱ-ական պատգամավորն ասում է, եթե Ռուսաստանը սպառնալիքներից անցնի կոնկրետ գործողությունների, Հայաստանի ղեկավարությունը համապատասխան քայլեր կձեռնարկի։ Միաժամանակ շեշտելով, Հայաստանը Ռուսաստանին թշնամի չի համարում եւ չի ուզում դարձնել թշնամի։ Կառավարությունը ստատուտի ընդունումն ու դրան հետադարձ ուժտալը հիմնավորել է նրանով, որ 2021 թվականի մայիսից սկսած Ադրբեջանի զինված ուժերը ռազմական ագրեսիա իրականացրել ներխուժեցին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք եւ շարունակում են մնալ ինքնիշխան տարածքի տարբեր հատվածներում։ 2022-ի սեպտեմբերի 13-ից 14-ին էլ ադրբեջանական նոր լայնածավալ ռազմական ագրեսիան հանգեցրեց հարյուրավոր զոհերի, այդ ընթացքում կատարվեցին ծանրագույն պատերազմական հանցագործություններ։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը մինչդեռ շեշտում է, Ռոմի ստատուտը բավարար չէ հնարավոր նոր ագրեսիաները կանխելու համար։ Որևէ իրավական գործիք երբևէ չի կարող միակ կամ բացառիկ միջոցը լինել խնդիրները լուծելու համար, բայց ցանկացած իրավական գործիք կարող է որոշակի մասշտաբով նպաստել որպես օղակ խնդիրների կարգավորմանը, եթե իհարկե այդ գործիքները պատշաճ են օգտագործվում եւ ճիշտ են օգտագործվում։ Ուշագրավ է, որ իրավական տեսանկյունից Բաքվին չզսպեց անգամ արդարադատության միջազգային դատարանի որոշումը, որով դատարանը պարտավորեցրել էր երաշխավորել Լաչինի միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների եւ բեռների երկու ուղություններով անխափան տեղաշարժը։ Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը եւ առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրած է աշխատատեղը եւ պաշտոնը պահպանվում են մինչեւ աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ մեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր եւ ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։
Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացության սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի, քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։